Արցանագրեն, որ ոչ գիշեր Հայաստան խմբակցությունը աշխատել է եւ գիշերը նաեւ մեր հայտարարությունն է եղել խմբակցության։ Այսօր խմբակցությունը ազգային ժողովում է։ Ես եւ խմբակցության ղեկավարը պարոն Օհանյանը այստեղ ենք, որպեսզի առաջադրենք այդ պահանջը, առաջարկը, որպեսզի ընթացիկ այս օրակարգերը մի կողմ մղվեն եւ քննարկվի ստեղծված իրադրությունը ու նաեւ այն անելիքները, որ մենք պետք է իբրև երկիր, իբրև պետություն իրականացնենք, ինչպես նաև քննարկման և մաքսիմալ բաց ու ոչ ժամկետային սահմանափակմամբ քննարկման ենթարկենք ստեղծված իրավիճակի հանգեցնող գործողությունները, այդու նաև իշխանության պատասխանատվություն, այն կեղծ օրակարգը խաղաղասիրական, որ հանգեցրեց այս ամենին, և շատ լավ կլինի, որ մենք նաև աշխատում ենք հիմա հայտարարության նախագծի վրա նույնպես, և առաջիկայում այդ հայտարարությունը նույնպես կառաջարկենք, որպեսզի կարողանանք լիարժեք ազգային ժողովի ամբիոնը օգտագործել բաց հրապարակային անկեղծ քննարկումներ իրականացնելու և բոլորի պատասխանատվությունն ու անելիքները ֆիքսելու ուղղությամբ։ Այո, զորակցությունը մեր զինված ուժերին մենք գիշերը մեր հայտարարությամբ արտահայտել ենք, և այսօր էլ, այս պահին էլ, ինչպես որ նախկինում ամրագրել ենք, մեր օրակարգային հարցն է եղել, մեր երկրի, մեր պետականության կարևորագույն օրակարգային հարցն է, հատկապես հիմա, մեր պահանջ առաջարկը ուժի մեջ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ես կարծում եմ, որ բավականին հստակ միտքս ձևակերպեցի, մենք այո, պետք է լինենք միասնական և միասնական ձևով աշխատենք, ես ձեզ առաջարկեցի նաև հայտարարության տեքստի հետ կապված մեր հետ համագործակցել, ինչև է, դրա մասին չեմ ուզում խոսել, մենք այդ հնարավորությունը ձեր մատնանշված կունենանք, բաց քննարկում ունենալու, և ես կոչ եմ անում, նաև խնդրում եմ և հորդորում եմ, որպեսզի ձեր խմբակցությունը նույնպես ներկա գտնվի դահլիճում, որպիսի որևիցե մութ հարց չմնա և ձեր ասած բաց քննարկումը տեղի ունենա։ Ես արդեն ասացի, որ վարչապետը ժամը 11-ի դրությամբ կլինի, թերևս այսքան։